Զրուցում եմ ակտիվիստ, միշտ ընդդիմադիր այս իշխանությանը Մեսրոպ Եղիազարյանի հետ։ Ինչ տրամադրություններով եք եկել, դուք այժմ գտնվում եք Սրբավայրում, Էջմիածնում, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տաճարի մոտ եք, պատարագին եք մասնակցում Սուրբ պատարագին, բայց միևնույն ժամանակ կեղծ ֆեյք պատարագ է տեղի ունենում մեր մեկ այլ եկեղեցում, որը տեղի է ունենում կարգալույծ հոգևորականի կողմից։ Ինչ գնահատական ունեք սրան։ Հարազատս մի բան կարող եմ ասել ժողովրդին։ 2000-ից ավելի ամյա պատմություն ունեցող հայ առաքելական եկեղեցին այսպիսի ծանր օրեր, ինչպես հիմա չի ունեցել։ Մեր իշխանությունները եւ ինչպես այդ ֆեյք քահանան, իրանք ընդհանուր առմամբ ֆեյք է։ Այս իշխանությունն էլ է ֆեյք։ Ես եկել եմ ասելու, որ ես հավատում եմ իմ ազգին, իմ ազգի հավատքին։ Ես հայ քրիստոնյա եմ, ես հայ եմ։ Ես եկել եմ ասելու, որ ձեռքերդ հետ քաշի դիժվածք հայ առաքելական եկեղեցուց։ Դու պատասխան ես տալու այն կատարած բոլոր քայլերիդ համար, որ դու կատարել ես այս տարիների ընթացքում, ընդհանրապես քո կյանքի ընթացքում։ Ընդհանրապես, միայն այս 8 տարվա մեջ չէ։ Խաբելը, սուտ ասելը, մարդկանց ահաբեկելը, մարդկանց մասին սուտ կեղծիքներ, շանտաժը, դու պատասխան ես տալու, վաղ թե ուշ պատասխան ես տալու։ Ես կարող եմ մի բան ասել, որ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի, այս դավաճան, այս թշնամի, այս վիժվածքների հետ չի կարելի գնալ ընտրությունների խելքի արեք։ Սրան պետք է հեռացնել օր առաջ, վայրկյան առաջ, հայրենիքը փրկելու։ Սա կործանում է մի ողջ ազգ, մի ողջ պետություն, սա կործանում է մի ողջ քաղաքակրթություն։ Հասկացեք, դու հազարամյա պատմություն ունեցող, հազարամյակների պատմություն ունեցող, քաղաքակրթություն ունեցող ազգ ես։ Մի հատ խելքի արի, դու ստրկատիրական հասարակարգ չես տեսել։ Դու ես ինչ վիճակում ես։ Սիրելի ժողովուրդ, ոտքի հեռացնենք այս ականքներին, այս ազգի պետության թշնամի դավաճաններին, սրանք ավելի նենգ են, քան թուրք ազգյանները։